Ես ծնվել եմ Ջևանի Խաշթարան գյուղում և իմ մանկությունը անցել է պատերազմի շրջանում։ Ես 91 թվականին առաջի դասարան եմ գնացել Ջևանում և պատերազմի ժամանակ Տավուշի մարզում ես գիտեք ռմբակոծվում էր, օրինակի համար Խաշթարան գյուղի դպրոցը ադրբեջանական գրադի տակ է ընկել, բարեբախտաբար համառային արձակուրդների ժամանակ։ Մյուս կողմից իմ հարազատները Շարքանից մինչև գնդապետ մասնակցում էին արցախյան պատերազմին և այս ամենը էմոցիոնալ կերպով Արցախի հետ կապել էր։ Հետագայում ուսանողական տարիներին մենք մի խումբ ընկերներով որոշել ենք, որ գանք ու բնակվենք Արցախում։ Ստացվեց այնպես, որ վերադարձա միայն ես, դա 2009 թվականի ամռանն էր։ Ես սկսեցի դասավանդել Արցախի պետական համալսարանում, դա մի կիսամյակ տևեց, որտեղ խնդիրներ եղան համալսարանի ռեկտորատի ոչ միայն նրանց հետ, այնուհետև ես սկսեցի հասարակական նախաձեռնություններ ինչ-որ իրագործել այստեղ տարբեր ընկերների հետ։ 2012 թվականի նախագահական ընտրություններին պաշտպանեցի Վիտալի Բալասանյանի և իր նախընտրական շտաբում հանրային կապերների համակարգում, կարելի ասել, որ քաղաքականության մեջ առաջին անգամ ակտիվ ներգրավեցի հենց այդ ժամանակ։ 2013 թվականին արդեն ստեղծեցինք մեր ազգային վերածնունդ կուսակցությունը և 2015 թվականի մայիսից մենք խորհրդանում ենք, խորհրդանի 5 խմբակցություններից ամենափոքրը մենք ներկայացված ենք մեկ պատգամավորով, որը ես։ Հականաբար բոլոր հասկանում են, որ պատերազմը մեծ արհավիրքներ է գործում, տնտեսական, չգիտեմ, քաղաքական, սոցիալական, և ոչ մեկը շահագրգռված չէ, բայց միևնույն ժամանակ բոլորը հասկանում են, որ պատերազմը հեռու չէ, սարերի հետևում չէ, բավականին մոտ է և ամեն պահի կարող է պայթել։ Ինչ-որ պահի զգոնությունը թուլացրել էինք և դա բավականին ծանր անդրադարձավ մեզ վրա, նույնիսկ պահերը եղել ապրիլի, և բառացիորեն ապրիլի 2-ից 1-2 օր առաջ դիմացի բնակավայրի բնակության են տեղահանել, զորքի տեղաշարժ եղել և դա լուրջ չեն ընդունել, որովհետև մտածել են, որ եթե ինչ-որ բան սկսի, իրենք մի 40 օր առաջ տեղյակ են լինելու։ Այսինքն տարբեր ստերեոտիպներ կային, կարծրատիպեր կային այդ ամենի վերաբերյալ, ցավոք սրտի ծանր կորուստների գնով կարծրատիպերը վերացան։ Ապրիլից հետո զգալի աշխատանք կատարվեց, առաջնագծում ինժեներական աշխատանք և հետախուզական սարքերի տեղադրում, ինչը զրոացրեց դիվերսիոն գործողությունների վտանգը։ Եվ սա մեր լուրջ բաստողումն էր, ընդամենը մի քանի միլիոնների դոլարների հարց էր, որը մենք չենք կատարել տարիներ շարունակ։ Եվ անընդհատ քննադատում էինք, տարիներ շարունակ դա առաջարկում էինք Արցախի իշխանությունները, Հայաստանի իշխանությունները և աչքաթող են արել։ Եվ կարծում եմ հենց այդ տղաների արյան մեղքը ընկած է հենց Պակո Սահակյանի և Սերժ Սարգսյանի խղճի վրա, քանզի կոպեկներ են խնայել և կորցրել տասնյակ լուսավոր տղաներ։ Արցախյան բանակի պատմությունը ուսումնասիրելիս կարելի է շատ հետաքրքիր բաներ տեսնել։ Նախ ժամանակին այստեղ պաշտպանությունը կազմակերպել են պատմական սխնախների տեսքով, ամրացված շրջանների, և հիմա էլ Արցախի պաշտպանության բանակի զորամասերը կոչվում են պաշտպանական շրջաններ։ Հրամանատարները ոչ թե նշանակվել են, այլ ընտրվել են, շրջանի ժողովուրդը հավաքվել և ընտրել է հրամանատար, ունակ ընտրել են Մոնթեն Մարտունու հրամանատար, Տալի Բալասանյան Ասկերանի հրամանատար և այդպես շարունակ։ Այսինքն այս մարդիկ ընտրված հրամանատարներ են եղել, այսօրվա լեզվով ասած զորամասի կամ պաշտպանական շրջանի, նույնն էլ բոլոր մակարդակներում։ գումարտակի հրամանատարները նույնպես ընտրով են եղել, վաշտի հրամանատարները նույնպես, ենթադրենք գյուղ մի վաշտ ձևավորել, որ ընտրել իր վաշտի հրամանատարին, մի քանի գյուղ մի գումարտակ ընտրել են ինձ գումարտակի հրամանատարին,
Եվ այդպես մակարդակներով։ Այն ժամանակ ամբողջ բնակչությունը մասնակցել է պաշտպանության գործին, որպես թե առաջին գծում գտնվող զինվոր, թե թիկունքային ապահովում իրականացնող։ Այսինքն հստակ դերաբաժանում կար ամբողջ բնակության մեջ, եւ այն ժամանակ ամբողջ 150,000 հայությունը Արցախի ներգրաված է եղել պաշտպանության ապահովման գործում։ Հետաքրքիր է, երբ Ապելյան դեպքերը տեղի ունեցան, նրա գյուղերում կանայք ու երեխաները գնում են կանաչեղեն հավաքելու, որ ժիգյալով հաց թխեն ու արկեն պոստեր, կամ ինչ-որ գյուղում անասուններ են մորթում, բոլոր կացաները դրած, էփում էին միսը ու արկում պոստեր։ Այսինքն այդ վտանգի դեպքում ամբողջ բնակչությունը միանգամից վերափոխվում է բանակի թիկունքային ապահովման մեխանիզմի։ Այս առումով դա հետաքրքիր է, եւ այն պատմությունները, որ մենք լսել ենք կամ կարդացել ենք 90-ականների պատերազմի մասին, ինչ-որ փոքր ձևով վերակենդանացված այս ապրիլյան օրերին։ Սովորաբար բոլորը այդ թող պաշտոնյաները ձգտում են, որ իրենց զավակները ծառայեն, որովհետև դա խարան է, չծառայած լինելը որոշակի ձևով խարան է, եւ հետագայում պարտադիր թե փախցնելու այդքան շատ ձևեր չկան, բայց եթե ծառայությունից փախցնեն, անպայման մի օր դեմն են դնել։ Այսօր կան որոշ պաշտոնյաներ, ոնց որդիները ինչ-որ արտոնյալ են ծառայում, բայց վստահ մի օր իրենց առջև դա դնելու են, ասելու են, որ դու տղա ջան, քո պապայի շնորհիվ ենթադրենք ամեն շաբաթ ազատ արձակման ես եկել, կամ շաբաթը երկու օր շաբաթկիրակի ձեր տան ես եղել, ու դա հետագայում իր համար խնդիր լինելու է։ Հարևոր նույն տնտեսական դաշտում ենք, հայաստանյան մենաշնորները ամիջականորեն հարվածում են Արցախին, եւ քանի որ ենթակառուցվածքների առումով Արցախը բավականին թույլ է, այնուն ապրանքները շատ ավելի թանկ գներով են հասնում Արցախ։ Խոսքը թե նույն շաքարին է վերաբերում, թե նույն բանանին է վերաբերում, թե մակական կերին ու պամպերսներին, տագդիրներին, այդ մենաշնորային շուկաները հարվածում են Երևանի բնակչին, բայց մի 20%-ով ավելի էլ Արցախի բնակչին, հաշվի առնելով ճանապարհածախսը, տրանսպորտային եւ այլ հանգամանքներ։ Հետևաբար այդ մենաշնորները ուղղակի ավերիչ ազդեցություն ունեն Հայաստանի համար ընդհանրապես, բայց Արցախի համար մասնավորապես։ Դեռ այն ժամանակներ եւ Սերժ Սարգսյանը պաշտպանության նախարար էր, որով այ տեսեք կան օլիգարխներ, այսինքն իշխանության հետ սերտաճած գործարաններ, բայց այս սրանք պաշտպանության անվտանգության համակարգում կարևոր գործեր են կատարում։ Առաջինը դա այդպես չէ, բլեֆը ապրիլը ցույց տվեց, որ իրականում բացի թողի վիճակ էր, եւ բանակում նույնպես շատ ոլորտներում մսխումներ են տեղի ունենում, եւ հատկապես այդ պատակարարների ոլորտում։ Այսինքն դա զուտ բլեֆ է արդարացնելու օլիգարխիկ համակարգը, մոնոպոլիստներին եւ այլն։ Երկրորդ տրամաբանական մոտեցումը լայնն է, որ եթե այդ մոնոպոլիաները չլինեն, տնտեսությունը ավելի զարգացած կլինի, ավելի շատ հարկեր կմուծվեն, եւ այդ հարկերից մասնանումը պաշտպանության կարիքներին կարող է լինել ավելի շատ, քան ենթադրյալ մուծումները ու փշակ, այսպես գողական տերմինով արտահայտենք, որտեղ իրականում իրենք այդպես են պատկերացնում։ Ընդհանրապես Հայաստանում սիրում են պատերազմը օգտագործել հասարակության տարբեր շերտերի վախեցնելու համար, այդ թվում թե բնակչությանը, թե նույն մոնոպոլիստներին ու օլիգարխներին, կամ միգուցե այդ պաշտպանության կարիքների անվանտակ այդ նույն մարդկանց ռեկետ են անում, ես չգիտեմ։ Պատերազմը սովորել են օգտագործել վախեցնելու համար, եւ քաղաքական պայքարում էլ ես տեսնում եմ քաղաքական ուժեր, որոնք փորձում են պատերազմով ժողովրդին վախեցնել, ձայներ ստանալ կամ շանտաժ անել պատերազմով, ինչը ինձ համար ուղղակի անընդունելի։
Սովորական շաբաթ կիրակիա հիմա ազատ արձակման մեջ գտնվող զինվորականներ կտեսնեք, հաշվի առնելով նաև, որ այստեղ բազմաթիվ պայմանագրային զինծառայողներ կա, որ ամեն օր տրանսպորտով ասենք գնում են իրենց ծառայության, զորամաս վերադառնում են եւ այլն, հետեւաբար զինվորական հագուստով մարդիկ կտեսնեք, բայց դա սովորական առօրյայի մաս է Արցախի եւ ապրիլին Ստեփանակերտում այնքան էլ չի զգացվել, ինչ տեղեր ունենում օրինակ Մարտակերտում, Մարտունիում կամ Հադրութում, բացի այն աժիոտաժից, որ կար կամ ողորմների գալ գնալ եւ այլը։ Եվ այս առումով չգիտեմ, ոնց է Երևանում զգում Տավուշի սահմանամերձ վայրերում կատարվող, չեք զգում, ունել Արցախ տարածքը բավականին մեծ է, խաղաղ երկիրը, որովհետեւ անվտանգությունը պաշտպանող կա, հենց թուլանա հավատ այդ անվտանգությունը պաշտպանողի նկատմամբ, կկորչի նաև խաղաղության զգացումը և ընդհանրապես դրսից եկածն էլ դա անմիջապես կնկատի։